Պուտին Գրիգորյանը, Նիկոլ Փաշինյանը 3 քարոզարշավ էր անցկացնում Սյունիքի մարզում։ Քարոզարշավի ընթացքում հնչեցրել է սպառնալիքներ համայնքապետերի մասին, հասցեին, ինչ կարող եք ասել այդ մասով։ Առհասարակ մարդ, որ սկսում է գոռալ, ճչալ, անհասկանալի մուրճով շարժումներ անել, նշանակում է ինքն արդեն պարտված է։ Պարտությունն իրականում արձանագրվել է 4 օր հետո, բայց նրա նման դրսևորումներն ու իշխանության տարբեր ներկայացուցիչների կողմից նման հայտարարություններն իսկապես խոսում են արդեն պարտության մասին։ Նրանք գիտակցում են, որ պարտվել են, եւ նման հայտարարություններով ինչ որ կերպ պատկերացնում են, որ հնարավոր կլինի իրենց շուրջը կոնսոլիդացնել մարդկանց մի խմբի։ Բայց իրականում անթույլատրելի է, որովհետեւ երկրի ղեկավարը չի կարող նման ոճով եւ նման տոնայնությամբ եւ բառապաշարով խոսել լեգիտիմ ընտրված համայնքապետերի մասին։ Այդ մարդիկ շատ բարձր վարկանիշ ունեն իրենց սեփական համայնքներում, մարդիկ նրանց սիրում են, վստահում են, եւ երկրի ղեկավարի կողմից նման հայտարարությունները ավելի բացասաբար են ընկալվում տվյալ համայնքներում։ Եվ իհարկե անթույլատրելի է, գիտեք, սյունեցիների համար շատ տհաճ եւ անհասկանալի էր, թե ինչու երկրի ղեկավարը այն պարագայում, երբ Սյունիքում գտնվում են դեռևս ադրբեջանցի զինվորներ, ինչու է գալիս իրենց առջև կանգնած մուրճը ցույց տալով խոսում իրենց համայնքի ղեկավարների մասին։ Միշտ կարող էր խոսել թշնամու մասին։ Գիտեք, սյունեցին իր ներսում թշնամի չի փնտրում, որովհետեւ նա ամեն օր կարող է թշնամուն տեսնել զինված ճանապարհներին կանգնած Սև լճի շրջակայքում։ Հետևաբար սյունեցու հետ թշնամանքի լեզվով, պառակտման տրամաբանությամբ զրույց վարել անթույլատրելի է։ Նշվում է, որ մարզը կարծես տարանջատում է մյուս մարզերից, որովհետև Սյունիքն ա գնաց մի քանի 100 ավտոմեքենաներով, շարասյունով, այդ մասով ինչ կասեք, Տիկին Գրիգոր։ Առհասարակ ինձ համար անընդունելի է նրա այն պնդումը, որ Սյունիքը հակադրվել է ամբողջ Հայաստանին։ Իրականությունը բացարձակապես այլ է եղել։ Հասկանալով սյունեցիները, հասկանալով համայնքապետերը եւ բազմաթիվ այլ մարդիկ, հասկանալով, որ կենտրոնական իշխանությունը բավարար չափով ջանք չի գործադրում, որպեսզի ամուր պահի Սյունիքը, իրենք են կոնսոլիդացրել հնարավոր բոլոր ռեսուրսները, ներուժը, որպեսզի ամուր պահենք Սյունիքը, որովհետեւ Սյունիքը Հայաստանի ողնաշարն է։ Եվ Սյունիքը, որպես Հայաստանի ողնաշար ամուր պահելով, մենք կարողանանք ամուր պահել ամբողջ Հայաստանը, պահպանելով Հայաստանի հանրապետության տարածքային ամբողջականությունը։ Հետևաբար ինձ համար էլ անընդունելի է եւ խիստ մանիպուլատիվ բնույթ է կրում իշխանության կողմից նման հայտարարությունները։ Համայնքապետերը մեծ հետաքրքրությամբ նշում են, որ քրեակատարողական հիմնարկներ, քանի որ պետք է նրանց սպասվում է, նրանց վերաբերյալ կան քրեական գործեր հարուցված, շատերին արդեն դատախազություն է ուղարկվել։ Հնարավոր է, որ սա որևէ կերպ ընտրություններին ընդառաջ փորձում են որևէ քայլեր ձեռնարկել։ Ինձ թվում է, արդեն իշխանությունները պետք է որ հասկացած լինեն, որ մեր համայնքապետերի հետ նման ոճով աշխատելը որևէ ազդեցություն չի ունենա։ Մարդիկ գիտակցում են, որն է իրենց երկրի շահը։ Մարդիկ տեսում են, ինչ սպառնալիքներ կան, եւ հետեւաբար իրենց սպառնալիքների, այդ սպառնալիքների դեմ քայլեր են ձեռնարկում հանուն հայրենիքի, հանուն պետության։ Գիտեք, Գորիսի համայնքապետի նկատմամբ արդեն 33-րդ քրեական գործն է հարուցվում, մեկն էլ Սյունիքի մարզ գնալուց առաջ։ Սա ոքի անհասկանալի է, աբսուրդ է։ Հասկանում եք, երբ երկրի ղեկավարը ունի մի գործիկա կազմ, այն է համայնքապետերի նկատմամբ քրեական գործ հարուցելը։ Ուրիշ որևէ բան չկա անելու։ Միջդեռ այդ մարդիկ պայքարում են սեփական երկրի համար, Սյունիքը ամուր եւ հետեւաբար ամբողջ Հայաստանը ամուր պահելու համար։ Տեղեկություններ են տարածվում, որ վարչական ռեսուրս է կիրառվել Սյունիքի մարզում 3-վա քարոզարշավի ընթացքում, այդ մասով։ Վարչական ռեսուրս կիրառվում է ամենուր։ Նույնիսկ մի քանի օր առաջ ես Գյումրիում հանդիպում եմ ունեցել եւ դպրոցի տնօրեններից մեկը կանգնեց ու ասաց, գիտեք, ես մինչեւ այսօր առավոտ դպրոցի տնօրեն էի, բայց քանի որ գալու էի ձեզ հետ հանդիպման, ես նաեւ գործից ազատվել եմ։ Այսինքն նման պատմություններ ամենուր են, այո, վարչական ռեսուրս կիրառվել է։ Մարզպետարանի աշխատակիցներին հորդորել են, որպեսզի իջնեն հրապարակ, մաս կազմեն ցույցի, տարբեր դպրոցի տնօրեններին։ Այսինքն հասկանում եք, ուսուցիչը առհասարակ որ սերունդ կրթող է, արժեհամակարգ ձևավորող է, ինքը իր քաղաքացիական, նույնիսկ եմ կրկնում, ոչ թե քաղաքական, այլ քաղաքացիական, այս դեպքում արդեն պետականամետ դիրքորոշում արտահայտելու համար հալածանքների է ենթարկվում, վարչական ռեսուրս է կիրառում նրանց նկատմամբ եւ ստիպում համապատասխան, այսինքն դեպի իշխանության քայլերի գնալ, որն իհարկե անթույլատրելի է, անընդունելի է, բայց նորից եմ ասում, այս մեխանիզմը չի աշխատելու, այն էֆեկտը չի ունենալու, որ իրենք են պատկերացնում, եւ այս վարչական ռեսուրսի կիրառման ավարտին մնացել է 4 օր, որից հետո մենք կտեսնենք իրական պատկերը Հայաստանը։ Անդրադառնալով Սյունիքի անվտանգությանը, այս պահին ինչ դրություն է Սյունիքում, ինչ տեղեկություններ ունեք։ Սյունիքում իրավիճակը շարունակում է մնալ լարված, շարունակում է
լինել այն իրավիճակը, որ կար մինչև այսօր, այսինքն ադրբեջանական զինուժը շարունակում է մնալ Սև լճի շրջակայքում, ճանապարհների վերահսկողությունը դեռևս ադրբեջանական է, նաև այնտեղ զինված կանգնած են ադրբեջանցիները, հետևաբար որևէ փոփոխություն այս առումով ակնկալել մինչև ընտրություններին իհարկե պետք չէր, նկատում եմ դրական փոփոխություն։ Այս ընտրություններից հետո նոր իշխանությունը կձևավորի, արդեն նոր իշխանությունը իր ճշգրիտ քայլերով, իր նպատակներով, իր տեսլականներով կառաջնորդվի և Սյունիքը և ամբողջ Հայաստանը ավելի անվտանգ կդարձնի։